44-օրյա պատերազմից հետո զինծառայողների ապահովագրման հիմնադրամին է դիմել 4229 շահառու, որից 3969 հոգին զոհված զինծառայողներ են, 160-ը անհայտ բացակայողներ, իսկ 571-ը հաշմանդամություն ձեռք բերած անձինք են։ Հիմնադրամը ֆինանսական աջակցություն է ցուցաբերում զոհվածների, անհայտ բացակայողների ընտանիքներին, առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներին։ Հարկ է նշել, որ պարտադիր է կյանքին կամ առողջությանը պատճառված վնասը տեղի ունեցած լինի մարտական գործողության ժամանակ հայրենիքը պաշտպանելիս։ Զոհվածի կամ անհայտ բացակայողների և առաջին կարգի հաշմանդամություն ունեցողներին հիմնադրամը միանվագ տրամադրում է 10 միլիոն դրամ 1 կտորով, այնուհետև 20 տարի շարունակ իրենց ընտանիքի անդամներին տրամադրվում է 200-ից 400 հազար դրամ ամսական։ Տարբերությունը 200 հազար թե 400 հազար պայմանավորված է զինծառայողի սպայական կոչումով, ինչ կոչում է ունեցել, երբ դեպքը տեղի է ունեցել, և որքան բարձր է զինվորական կոչումը, այնքան գումարն է ավել և պայմանավորված է ընտանիքում անչափահաս երեխաների քանակով։ Եթե կա 3 և ավելի անչափահաս երեխա, ապա այդ ընտանիքը ամսական 100 հազար դրամ լրավճար է ստանում։ Միանվագ 5 միլիոն դրամ տրամադրվում է երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողների, և կրկին 20 տարի շարունակ ամեն ամիս տրամադրվում է 100-ից 300 հազար դրամ, նորից նույն սկզբունքով։ Զոհվածի և անհայտ բացակայողի շահառու են հանդիսանում ընտանիքի անդամները, հայրը, մայրը, օրինական կինը և երեխաները։ Զինծառայողների ապահովագրման հիմնադրամի փոխտնօրեն Տաթևիկ Գյաղջյանի հետ խոսել ենք հիմնադրամին դիմելու կարգի, շահառու հանդիսացող մարդկանց փոխհատուցումների կարգի մասին և այլ հարցերի շուրջ։ Ինչպես գիտեք, զինծառայողների ապահովության հիմնադրամը հատուցումներ է տրամադրում հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհված, առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն ձեռք բերած, ինչպես նաև անհատ կորած զինծառայողներին և նրանց ընտանիքի անդամներին։ Այս անձինք և ընտանիքի անդամները մինչև պատերազմը դիմումների հավաքագրման գործընթացը իրականացվում էր պաշտպանության նախարարության կողմից, վերջիններս ներկայում էին պաշտպանության նախարարություն և լրացնում էին դիմումը, ներկայացնում էին փաստաթղթերը, որից հետո պաշտպանության նախարարությունը փաստաթղթերը ուղարկում էր հիմնադրամին։ Քանի որ պատերազմը լայնածավար էր և հետևանքները նաև այդպիսին էին, այս գործընթացում ներգրավեցին նաև տեղական ինքնակառավարման մարմինները, դրանք գյուղապետարաններն են, համայնքապետարաններ են, քաղաքապետարաններն են, որոնց միջոցով հնարավորություն ընձեռվեց ավելի լայնածավալ դարձնել գործընթացը և անձանց բնակության վայրերին ավելի մոտ գտնվող կառույցներում հնարավոր դարձավ հավաքագրել փաստաթղթեր։ Եվ գործընթացը դարձավ 3 օղակով։ Առաջինը քաղաքացիները դիմում էին տեղական ինքնակառավարման մարմիններ, լրացնում էին դիմումները, տալիս էին իրենց փաստաթղթերը, որից հետո այդ գործընթացը շարունակվում էր պաշտպանության նախարարությունում, պաշտպանության նախարարությունը հավաքագրում է ողջ փաստաթղթերը, իրականացնում է շահառուների բացահայտման ուղված բոլոր գործընթացները, բացահայտում է շահառուներին, եթե կան որոշ անձինք, որոնք չեն դիմել հիմնադրամին, նրանց այդ մասին տեղեկացնում է և ուղարկում հիմնադրամին փաստաթղթերի ամբողջական ցանկը։ Մենք էլ մեր հերթին արդեն ունենք հանձնաժողով հիմնադրամի ներսում, որը մանրակրկիտ ուսումնասիրում է յուրաքանչյուր գործը շահառուներին և կայացնում որոշում հատուցման տրամադրելու մասին։ Մեկ օրվա ընթացքում բացվում են բանկային հաշիվներ, որոնք պաշտպանված են ամբողջությամբ հատուկ հաշիվներ են, և յուրաքանչյուր շահառուի հատկացվելի գումարը փոխանցվում է իր անունով բացված հաշվի համարին։ Գործընթացը ամբողջությամբ այսպիսինն է։ Նշեմ, որ երբ որ ընտանիքում առկա է 3 կամ ավելան չափահաս երեխաներ, ապա տրամադրվող հատուցումին գումարվում է նաև ամսական 100 հազար դրամ լրացուցիչ գումար, որը կրկին տրամադրվում է ընտանիքին մինչև երեխաների չափահասության տարիքը։ Մինչև երեխաների չափահաս դառնալը գումարը ստանում է նրանց օրինական ներկայացուցիչը, սովորաբար դրանք երեխաների երկրորդ ծնողներն են, մայրը կամ հայրը, եթե շահառուն է, դեպքում կինն է։ Դրանից հետո յուրաքանչյուր երեխա իրավունք ունի դիմել հիմնադրամին և իր մասնաբաժինը ստանալ ինքնուրույն։ Ընդ որում, այս գործընթացի մասին նույնպես կցանկանամ խոսել։ Ես խոսեցի հավասարության սկզբունքի մասին գումարների տեսանկյունից, կցանկանամ նաև շեշտել, որ այս հավասարությունը տարածվում է նաև ընտանիքի անդամների վրա, ինչը նշանակում է, որ հատկացված գումարը ամբողջությամբ և հավասարապես բաժանվում է զինծառայողի ընտանիքի անդամների վրա։ Կլասիկ օրինակով, եթե զինծառայողը ունի, օրինակ, 2 ծնող, հայրը, մայրը, կին և երեխա, 10 միլիոն դրամը կբաշխվի 4 անձանց միջև և հավասարապես կտրամադրվի յուրաքանչյուրին։ Իհարկե լինում են դեպքեր, որ ընտանիքները և անձինք մեզ դիմում են դիմումով, որը կրքին կարգավորված է օրենքով, և
Դիմում են հիմնադրամին ասելով, որ ես գումարը կցանկանամ օրինակ ստանա կինս, քանի որ ես չեմ կարողանում ամեն անգամ գնալ բանկ, նման դեպքեր նույնպես ունենում ենք։ Սակայն այս պարագայում անհրաժեշտ է, որ մեզ ներկայացնեն ստորագրված դիմում, որը կհավաստի, որ իրենք ցանկանում են գումարը ստանալ մեկ այլ անձի կողմից։ Նրանք չեն դատարում շահառու լինելուց, ցանկացած պահի կարող են դիմել մեզ և իրենց գումարը կրկին կստանան իրենք, իրենց միջոցով, իրենց հաշվի համարին։ Իսկ եթե հրաժարվում է նեկ ընտանիքի անդամ ծնողներից որևէ մեկը, հրաժարվում է, այդ դեպքում ո՞նց է կատարվում։ Եթե իրականում օրենքը չի կարգավորում ամբողջությամբ հրաժարվելու գաղափարը, այսինքն անձը, երբ որ տեղի ունենում դեպքը, անձը անմիջապես եւ ավտոմատ կերպով դառնում է շահառու, սակայն նա կարող է հրաժարվել գումարը ստանալուց, նա կարող է հրաժարվել գումարը ստանալուց ի օգուտ մեկ այլ շահառուի, օրինակ ստանալ գումարը տրամադրել կնոջը, երեխային կամ զինծառայողի կնոջը։ Այս պարագայում գումարը կստանա մեկ այլ անձ, եւ ցանկացած պարագայում, եթե անձը օրինակ հոգեկան վատ վիճակում է գտնվել, հրաժարվել է կամ փոխել է իր կարծիքը, այս պարագայում կրկին վերջինս կարող է դիմել հիմնադրամին և կրկին իր գումարը այդ պահից սկսված ստանալ ինքը։ Հիմնադրամը 2017 թվականից գործում է և մինչև այսօր տրամադրել է 4646 դեպքով հատուցումներ, ցավոք սրտի պետք է ասեմ, որ դրանց մեծ մասը կազմում են պատերազմի արդյունքում տեղի ունեցած դեպքերը, դրանք 4229 դեպքերն են և մինչև պատերազմը հիմնադրամը տրամադրել է հատուցումներ 417 դեպքերի մասով։ Իսկ այդ 417 դեպքը, այսինքն եղել է մարտական հերթապահություն իրականացնելիս, թե պարտադիր պիտի պատերազմի ժամանակ տեղ ունենա գործողությունը։ Պարտադիր պատերազմի ընթացքում տեղ ունեցող գործողությունների մասին մենք չենք խոսում, օրենքը կարգավորում է մարտական գործողություններ ասվածը, որի մեջ մտնում են և հատուկ առաջադրանք կատարելու ընթացքում տեղի ունեցած դեպքերը և հերթապահության և թե մարտական դիրքերում տեղի ունեցած դեպքերի մասին, որը նաև ներառում է պատերազմական գործողությունները։ Իսկ քան հստակ թվեր, թե 44 օրյա պատերազմից հետո քանի հոգի է դիմել ու քանիսին է արդեն փոխադրվել։ Այս թիվը, որ ես ձեզ նշեցի, 4229 դեպքերը, դրանք պատերազմից հետո տեղի ունեցած պատերազմից հետո հիմնադրամի կողմից տրամադրվող հատուցումներն են, և նրանց մեծ մասը հենց պատերազմի արդյունքում տեղի ունեցած դեպքերն են։ Մենք այս պահին ունենք ընդամենը 1-2 դեպք, որտեղ ընտանիքները հիմնադրամը մերժել է հատուցման գործընթացը, քանի որ շահառուներ չեն եղել, դրանից զատ բոլոր դեպքերը, որոնք մտել են հիմնադրամ, ստացել են հատուցումներ։ Իսկ օրինակ, եթե իրենք հանդիսանում են շահառու, բայց ամբողջությամբ հրաժարվում են գումարից, այդ դեպքում տվյալ զինծառայողի գումարը ո՞նց է, ի՞նչ է լինում։ Անկեղծ ասած, մինչև այս պահը չենք ունեցել նման դեպք, որ ընտանիք ամբողջությամբ հրաժարվի հատուցումից, ունեցել ենք մի քանի դեպք, որ ընտանիքները ասել են, որ մենք չունենք դրա կարիքը, քանի որ մենք ֆինանսապես ապահովված ենք, միգուցե այդ գումարը այլ նպատակով կարելի է օգտագործել։ Մենք շատ հաճախ ասում ենք, որ մենք հատուցում չենք տրամադրում նրա համար, որ ընտանիքը աղքատ է կամ ունի ֆինանսական խնդիրներ, մենք հատուցում ենք տրամադրում նրա համար, որ ընտանիքը ունեցել է կորուստ, նա իր ամենաթանկն է զոհել, և մենք որպես ազգ պարտավոր ենք այս քայլը անել ընտանիքների համար։ Ունենք շատ հետաքրքիր և հուզիչ դեպքեր, երբ ընտանիքները իրենք են բացել հիմնադրամ, մենք շատ լավ օրինակ ունենք, որ բարեգործական հիմնադրամ է բացվել, ով օգնում է քաղցկեղով հիվանդ երեխաներին, ով ունենք հիմնադրամ, ովքեր զբաղվում են զինծառայողների աջակցությամբ, պրոթեզավորմամբ, նաև ունենք մեկ դեպք, որ ընտանիքը մեր կողմից տրամադրված հատուցումը վերածել է կրթաթոշակի և իր տղայի անվամամբ կրթաթոշակ է տրամադրում մեկ այլ անձի, ով իր ուսումն է շարունակում։ Հայություն ճանաչելու գործընթացը նաև լինում է հետմասնքում, եթե ինքը ունի երեխաներ, բայց հայությունը ճանաչված չի, մենք ինքը դիմում են ներկայացրել, այդ դեպքում օրինակ ինձ հետ է, եթե դուք չգիտեք, բայց պիտի խնդրեմ ճշտեք մի հատ։ Ու գիտեմ իրավիճակում ոնց է։ Ոնց է կարգավորվում, այսինքն հետ մահու ինչպես է լինում, որ հայրությունը կարողանում են ճանաչել։ Այն իրավիճակներում, երբ որ առկան երեխաներ, սակայն երեխաների հայրությունը ճանաչված չէ, Հայաստանի Հանրապետության Հանրապետությունը ունի նման կարգավորում, որը թույլ է տալիս քաղաքացիներին դիմել դատարան,
Եվ ճանաչել հետմահու հայրություն։ Քաղաքացիները դիմում են դատարան, ճանաչում են հայրությունը եւ հետագայում արդեն դիմում մեզ որպես հիմնադրամ իրենց երեխաներին հատուցում տրամադրելու համար։ Մենք ունենք նման դեպքեր, նրանք խնդրահարույց դեպքեր չեն, հայրությունը ճանաչվում է դատական կարգով եւ հատուցումը տրամադրվում է։ Ունենում ենք խնդրահարույց դեպքեր կապված ընտանեկան իրավիճակների հետ։ Իրականում հիմնադրամի մոդելը ձևավորված է այնպես, որ գումարը հավասարապես բաշխվի եւ ցանկացած պարագայում ընտանեկան հարաբերությունների մեջ փորձենք չմտնել, սակայն այո, լինում են իրավիճակներ, օրինակ ունեցել ենք դեպք, երբ որ մի քանի դեպք, երբ որ ընտանիքում զինծառայողին դեռևս երեխան ծնված չի եղել կամ եղել են երեխաներում հայրությունը ճանաչված չի եղել, այս պարագայում օրենքը ամբողջությամբ կարգավորում է եւ ծածկում է հատուցման գործընթացը։ Այն դեպքում, երբ որ երեխաները ծնվում են վերջիններից, անգամ եթե հայրությունը չի ճանաչվում, կարճ ժամանակահատվածում վերջիններից դառնում են շահառու, քանի որ հաստատվում է, որ նրանք զինծառայողի երեխաներն են։ Հայրության ճանաչման մասին արդեն խոսեցինք, դատական կարգով ճանաչվում են երեխաները եւ դառնում են հիմնադրամի շահառու։ Լինում են նաեւ դեպքեր, երբ որ ընտանիքի անդամները այն շահառուներ, ովքեր սահմանված են օրենքով, չեն լինում, օրինակ չեն լինում ծնողներ, կին եւ երեխաներ, օրինակ լինում են տատը, պապը կամ լինում են հորաքույր, մորաքույրը, ովքեր խնամել են երեխաներին, այս դեպքում նաեւ օրենք կարգավորում է նման իրավիճակները սահմաններով այլ անձի հասկացությունը, որը թույլ է տալիս այն մարդուն, ով որ խնամել է զինծառայողին մինչև 18 տարին լրանալը, կամ զինծառայողն է խնամել տվյալ անձին, դիմել դատարան եւ հաստատել խնամքի փաստը եւ դառնալ հիմնադրամի շահառու։ Եվ այսօր նույնպես մենք ունենք դեպքեր, որոնցով ընտանիքի անդամները, չլինելով շահառուների կազմում, դիմել են դատարան եւ խնամքի հիմքով դարձել հիմնադրամի շահառու։ Օրինակ ասցիք, որ օրենքը թույլ է տալիս այս մահով ճանաչել հայրությունը, բայց այսինքն դա նշանակում է, որ օրինական կին որպես դեպիսին ինքը չունի երեխաների մասով կարգավորում, իսկ կնոջ մասով լինում օրենքի կարգավորում, թե այդ օրենքից միայն երեխաներն են դառնում օրենքով կարգավորվում է բացառապես երեխաների կտորը, այն մասով, ինչ վերաբերում է ոչ փաստացի օրինական ամուսնության մեջ գտնվող անձանց, վերջինները ստանում են հատուցում իրենց երեխաների փոխարեն, և դատական կարգով այդ մասով որևէ գործընթաց չի գնում։ Ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ մենք համագործակցում ենք նաև Հանրային Պաշտպանի գրասենյակի հետ, ովքեր մեծ աշխատանք են տանում եւ մեր շահառուներին տրամադրում են իրավաբանական խորհրդատվություն, հատուկ նաև այն դեպքերի համար, որ լինում են բարդ իրավիճակներ եւ ընտանեկան խրթին դրություններ, երբ որ անձիկ ունենում են իրավական խորհրդատվության կարիք։ Այս դեպքում Հանրային Պաշտպանի գրասենյակը ամբողջությամբ տրամադրում է իրավական խորհրդատվություն եւ նաեւ օգնում ընտանիքներին, եթե կարիք ունեն դատարան դիմելու, աջակցում է նաեւ այդ հարցում։ Մենք նաեւ ունենք ամենօրյա կտրվածքով աշխատող թեժգից, որտեղ մասնագետները պատրաստ են ցանկացած բարդ իրավիճակ ուսումնասիրել եւ քննարկել շահառուների հետ, եթե որևէ մեկը ունի հարց կապված հատուցման գումարների, հատուցման կարգի եւ ընթացակարգի հետ, կարող են զանգահարել եւ Հանրային Պաշտպանի գրասենյակ եւ հիմնադրամի թեժգից։